Hai să cam. Շարակալություն, հարգելի գործընկերներ, կարելի երկար խոսալ այս թեմայի շուրջ, բայց հարգելով եւ կենտրոնական դրական անձնաժողովը եւ պարոն Մուկչյանին, ես պարզապես ձեր դուդուցամ, նախ շնորհակալություն եմ ուզում այդ տեղ պարոն Մուկչյանին եւ կենտրոնական դրական անձնաժողովին այս տարի ընթացքում կատարած աշխատանքի համար։ Սա բացարձակապես չի նշանակում, որ մենք ամբողջությամբ գոհ ենք այդ աշխատանքից, որը կատարվել է, որտեվ իդեալական աշխատանք կենտրոնական դրական արժանով չի կարող ունենալ, եւ միշտ քաղաքական ուժերը որոշակի վերապահումներ են ունենալու եւ միշտ կատարելությանը ձգտելու ուղղված առաջարկներ են անելու։ Սա նորմալ է, բայց հարգելի գործընկեր, ես որ փորձում եմ վերլուծել այն խախտումները, որոնց մասին մենք խոսում ենք, այդքան էլ ճիշտ պարոն Գաբրելյան, այդ խախտումները, գիտեք, օրինակ 2003-ին, 2001-ին, 98-ին մեր քաղաքական ուժերը կերազ են, որ խախտումները մակարդակը միայն դա լիներ, մենք չենք կարող, մենք չենք կարող, պարոն Ղազարյան, դուք տվեք ավարտեմ, էլի, պարոն Ղազարյան, լավ էլ 2003-ին ես եմ հիշում, ոնց ինտերնետը կորա, ոնց փակվա, ոնց մարդնանց տարան կորցրեցին, ոնց ասեցին, կես ժամ ժամանակ հասցրակի ավարից ասես, որտեղ ուզում ես, լավ էլի, խնդրում եմ, էլի, մի գոնե ինձ մի ասեք, գոնե ես, պարոն Ղազարյան, ոչ միայն, ես չեմ կարող կանխատեսեմ ապագան, որպեսզի գնամ առաջ, ես խոսում եմ նրա մասին, շուր կա մեկ, երկրորդը, դուք որ խոսում եք, ես ոչ միայն հնարություն եմ տալիս, որ դուք խոսեք, այլ նաև ապահովում եմ, որ ձեզ չխանգարեն, հիմա այս ամբողջ քննարկումը, որը շատ հետաքրքիր է, կարևոր է, բայց որը կապ ցավոք պետք է արձանագրենք, չունի կենտրոնական դրական հանձնաժողովի հաշվետության հետ, կներեք, չգիտեմ էլ ինչքանով, ինչ մանրամասնությամբ եք ծանոթացել նաև կենտրոնական դրական հանձնաժողովի կատարած աշխատանքների ամփոփման հաղորդման մեջ։ Ի վերջո, այս մարդիկ մի շատ չեմ ուզում որևիցե մեկին նեղացնեմ կամ իրավորեմ, բայց կենտրոնական դրական հանձնաժողովը ինչ անում, կենտրոնական դրական հանձնաժողովը ընդամենը հարթակ է ապահովում, որպեսզի քաղաքական գործընթացների արդյունքում քաղաքացու կամքը հասնի ինչ-որ մի տեղ, կենտրոնական դրական հանձնաժողովը շատ բան չեն կարող ուզել, այո, զարգացում կա, եւ այդ զարգացումը կենտրոնական դրական հանձնաժողովի աշխատանքի կենտրոնական օրենսդրության տեղի ա ունենում ընտրությունների ընտրություն, այո, միշտ նոր ընտրությունները ավելի առաջադիմական են լինելու, քան նախորդները, բայց որոշ բաներ կա, որոնց վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք, լավն է օրենսգիրքը, չեմ կարող ասել, որտեղ հետաքրքիր ֆենոմեն ունենք, նույն օրենսգրքով մենք ունեցել ենք ընտրություններ, որոնք հասարակության վստահությունը վայելել, եւ որը հիմա վրա ընտրությունները հասարակության վստահությունը չեն վայելել, ընդամենը մեկ տարվա ընթացքում, հետևաբար խնդիրը ոչ միայն օրենքն է, ոչ այնքան օրենքն է, որքան այն քաղաքական միջավայրը, որում այդ գործընթացները տեղի են ունենում, որքանով հանրային վստահություն կա գործընթացների նկատմամբ, հնարավոր է արդյոք ընտրական գործընթացներ ծավալել նույնիսկ առանց օրենսդրական կարգավորումների, հավատացնում եմ ձեզ, եթե քաղաքական վստահություն կա, հնարավոր է, ես միշտ զարմացած եմ նորվեգական կարգավորումներով, ընտրականում ամենասերն են, բայց կներեք, նորվեգական հասարակությունը կասկածի տակ չի դնում ընտրությունները, ընտրական գործընթացները, թափանցիկությունը, գուցե դրա համար ժամանակ է պետք, բայց հաստատ համոզված եղեք, որ այդ հարցերը հասարակները կենտրոնական դրական հանձնաժողովը չի, դա մենք ենք, դուք եք, դա քաղաքացին է ի վերջո, եւ ինչ ենք մենք սրա մասին կան խոսում, որովհետեւ կներեք 2018-ից հետո վերաարժևորվեց քաղաքացու քվեն, քաղաքացին հասկացավ, որ իր ձայնը վճռորոշ կարող է լինել, եւ կներեք այսօրվա գործընթացները, որոնք տեղի են ունենում թիմ ընտրությունների ժամանակ, ավելի ակներև են դարձում, թե այդ մեկ ձայնը ինչքան կարևոր կարա լինի, մեկ ձայնը ընդամենը համայնքի ղեկավարի ընտրության համար, մանդատների վերաբաշխման համար, մեկ ձայնը, սա ամենամեծ արժեքն է, որ մենք կարողացանք ձեռք բերել այն կարծիքով, դեպ սրանով է պայմանավորված այս ընտրական գործընթացների առավելությունը, ընդրական գործընթացների նկատմամբ վստահությունը չի գալիս կենտրոնական դրական հանձնաժողովից միայն, այն պետք է գա նաև քաղաքական ուժերից, իհարկե մենք չենք ուզում վերադառնալ անցյալ, որովհետև անցյալում տեղի ունեցած այդ անդադ կրկնենք, ոչ մի առաջընթաց չենք ապահովի, բայց կա մի հատ լավ արտահայտություն, պարոն Ղազարյան, եթե որ ուզում ես հասկանաս ինչ է լինելու վաղը, պետք է նրան ինչ որ կա այսօր գումարես նրան ինչ տեղի ունեցել անցյալում, եւ
որոշակի մտահոգություններ է տալիս։ Եվ քաղաքացու քվեն, քաղաքացու ընդրությունը եւ այս ընդրություններին եւ 2018 թվականին պայմանավորված էր մի պարզ հանգամանքով։ Այո, չենք ուզում են արատավոր սովորույթները վերականգնվի։ Հա, ընդրական գործընթացները, Վարուն Խաչատրյանը շատ ճիշտ նկատեց, ընդրական գործընթացները ընդրական ազնժողովից դուրս են, եւ այո, անկախ նրանից ով է դա ասել, շատ կարեւոր է ընդրական ազնժողովները չներգրաված լինեն որևից է տեսակի այս կարգի ռիսկերի մեջ։ Այո, բայց գործընթացներ կան, որոնք արվում են կներեք տակից, նույնիսկ կարող ասեմ, սա քաղաքական մտնոլորտը ենթա մշակութային ինչ-որ մտնոլորտում, որոնք վտանգավոր ենթա մշակութային ինչ-որ մտնոլորտում, որոնք վտանգավոր են։ Օրինակ, այբար աննորմալ է, էլի որ արաբքերում դուրս ես գալիս ընտրական տեղամասից, ես մոտենում եմ արդ, ասում ես ոնց ասեմ զողունի։ Աննորմալ է, որովհետև այբար դու տանդ մոտ ա, եթե ես գնալու ես զողունի, ես քեզ չեմ ճանաչում, դու ի՞նչ գործ ունես։ Հետո խնդրում եմ քաղաքացիներին դիմում եմ, հրապարակավ եմ դիմում, խնդրում եմ կենտրոնական դրական ազնժողովի կայքում, մի հատ ճշտ եք ամ էլեկշն սայմում, էլի ձեր տանը ընդհանրապես ով է գրանցված, որովհետև այս ընտրություններին ինձ մոտ գալիս են քաղաքացիներ, ասում են՝ մի հատ կնայես, մեկ որդ են կնդրել, ասում են՝ ձեր տունը գրանցված 8%-ով, վայ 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 8%-ի չային, որ 2000X թվականին, X-ը-ը ասում, որ ոչ մի անդիմադիր ու շնեղանա։ Մոտեցա մի հատ մարդ խնդրեց, որ իրան բան անեն, վայ հենց հիմա գնան դիմում գրեմ այդ մարդկանց անունը, դա էլ ա եղել։ Սրանք հենց այն գործընթացներն են, որոնք վստահությունը թույլատրում են դրական գործընթացների նկատմամբ։ Չեմ խորանում բացարձակապես անցյալի մեջ։ Եվ չափազանց կարևորում եմ մեր համատեղ աշխատանքը այդ քաղաքական կրթված, քաղաքական առումով, կողմնորոշված քաղաքացու ձևավորման առումով։ Շատ ավելի վտանգավոր է, այսպես կոչված պարտը ու մեկը, ով է գալու իշխանության, մեկը ինքը մնալու է X պաշտոնում կամ հավակնելու է X պաշտոնում մնալու։ Չեմ արադառնում 2003 թվականին, չեմ արադառնում Սահմանադրական դատարանի որոշմանը, չեմ արադառնում վստահության հարակվեին, շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ պարոն Ուկուճյանին, եւ խորհուրդ եմ տալիս, որ լիագումար նիստերի դարիճում առավելապես արադառնանք հաղորդման մեջ բարձրացած հարցերին, իսկ եթե իմ արգելի գործընկերները ցանկություն կունենան այս հարցի վերաբերյալ ավելի ընդարձակ աշխատանքային քննարկում ունենալու, հա, ես միշտ պատրաստ եմ այն կազմակերպելու։